Հայկական երաշտական ոսկե ֆոնդը թվայնացվել է երաշտական նախագիծն իրականացնում է մշակութային վերածնունդ հիմնադրամը։ Ծրագրի մեկնարկը տրվել է 2014-ին։ Այսօր արդեն մշակութային վերածնունդ հիմնադրամը հայտնի երաժիշտների կոնսերվատորիայի պրոֆեսորա դասախոսական կազմի ու նաև սկսնակ երաժիշտների օգնությամբ մոռացությունից հանել, ձայնագրել ու թվայնացրել է 500-ից ավելի հայկական ազգային երգեր։ Հայկական ազգային երաժշտական գանձարան մշակութային նախագծի գլխավոր նպատակն է ձայնագրել ու վերաձայնագրել հայկական ազգային, ժողովրդական և եկեղեցական երաժշտությունը, պահպանելու սերունդներին փոխանցել հայկական ինքնությունը ներկայացնող մշակութային ժառանգությունը, վերականգնել նոտային գրականությունն ու համաշխարհային երաժշտական ինդուստրիային հասանելի դարձնել հայկական մշակութային ժառանգությունը։ Ընտրված տասնյակ երգիչները կատարել են ոսկե ֆոնդի ստեղծագործությունները, որոնք նաև թվայնացվել են, շուտով կգործարկվի նաև քարալեզու պորտալը, որտեղ հնարավոր կլինի գտնել ստեղծագործությունները։ Հարյուրից ավելի պրոֆեսիոնալ կատարողներ մասնակցել են հայկական ազգային երաժշտական գանձարան նախագծի ընտրությանը։ Ընտրված բացառիկ 40 երաժիշտները կատարել են 500-ից ավելի երգեր։ Հատուկ նախագծի համար ստեղծվել է նաև միայն արական զարգ երգչախումբը հոգևոր երգեր կատարելու համար։ Գալիս էին երիտասարդներ, տղաներ, աղջիկներ, բոլոր տարիքների, մենք ոչ մի տարիքային ցենս չենք դրել, և ամենակարևորը երգչախանիշները, որով պահանջվում էր կատարել այդ երգերը, նրանք մենք գտել էինք ոսկե միջինը, չէ՞ որ մենք ուզում ենք պահպանել, վերածնել մեր երաշտական գանձարանը։ Մեկ շաբաթ տևած լսումներից հետո սկսվել է ձայնագրությունը 300 ժողովրդական, 100 հոգևոր, 100 գործիքային երաժշտության նմուշներ ու աշուղական երգեր։ Արդեն ձայնագրվել են ու թվայնացվել։ Հորողբեր, հորողբեր, հերահոտ, հորողբեր։ Կոմիտասագետ Արթուր Շահնազարյանը կատարում է էպոսից հատված, այն նույնպես արդեն ձայնագրված է, մինչև կընտրվեր ոսկե ֆոնդը թերթել ու լսել է արդեն իսկ հրատարակված բոլոր ժողովածուներն ու ձայնագրությունները, ընտրվել են լավագույնները, օրորոցայիններից մինչև մահերգեր ու շարականներ։ Մարդու ամբողջ կյանքը ընդգրկող բոլոր ժանրերը, էպոս, հարսանյաս ծես, տարբեր ծեսեր, ծաղկի տոն, մահերգեր, ցիրո երգեր, կատակ երգեր, հերոսական երգեր եւ այլն եւ այլն, ամեն տեսակի երգեր կան։ Մի հատ կայքը կբացեք, ահա։ Թեռնոցի, խնդրեմ։ Սա մեր մայրերը խաղացնում էին իրենց երեխաներին կոնկրետ այս երգը եւ երգում էին այդ երգերը։ Բոլոր ստեղծագործությունները կլինեն քարալեզու պորտալում, այն հասանելի կլինի արևելահայերեն ու արևմտահայերեն, անգլերեն ու ռուսերեն լեզուներով։ 500-ից ավելի երգերի համար արդեն պատրաստ են նաև պրոֆեսիոնալ նկարազարդումները, երգի ծագման, ժանրի մասին տեղեկություններ նույնպես կան։ Այն ժառանգը, որ ունեցել ենք մինչև օրս, չեր համապատասխանում միջազգային նոտագրման կանոններին։ Նույնը վերաբերվում է բառերին տակի գրված, ուրեմն երգերի տեքստերին, մասնակցական լեզու կոչվում է տրանսլիտերացիա, այսինքն ամբողջ տեքստերը մեր երգերի լատինատար տրանսլիտերացիայի է վերածված։ Հայկական ազգային երաժշտական գանձարան նախագիծը ոչ միայն կթվայնացնի, այլ նաև հրատարակություններ կիրականացնի, առաջին գիրքը կլինի Կոմիտասի չկատարված երազանքը։ Մեկ գրքում կհավաքվեն 100 երգեր բառերով ու նոտաներով։ Մանուիրիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։